իսկական դրախտը եւ իսկական դժողքը։ Դրախտը դրախտ անողը հրեշտակները չեն, ոչ ալ անոնց երկերն ու փառաբանություններն են, այլ Հիսուսի ներկայությունը այդտեղ։ Դժողքն ալ դժողք անողը կրակը չէ, ոչ ալ որդն ու չար ոգիները, այլ Հիսուսի բացակայությունը այդտեղ։ Դուն հիմա կվնե կրնաս գիտնալ, թե հետագային ուր պիտի երթաս։ Դուն քեզ քննելով ու տեսնելով, որ եթե երբեք Հիսուսը ունիս, թե ոչ։